Սխալվեցինք երևի թե որովհետև այդքան չպետք է երևի հապավինեինք հասարակության բանականությանը։ Ինքը ունի պողպատյա մանդատ Ադրբեջանին հանձնելու հայկական պետականությունը։ Երբ որ իրենք հանդիպեն ժայռի պես ամուր դիմադրության եւ փաստարկների այնպիսի ծանրության տակ կմնան, որից ուղղակի հնարավոր չի լինելու արդարանալ, դա նաեւ լսելու են մեր քաղաքացիներն այդ։ Արմատը պետք է կտրվի, նիկոլիզմը պետք է վերջանա։ Դուք ուզում եք, որ 20 տարվա ընթացքում բուծված եւ այսպես արմատները խորը գցած նիկոլիզմը պետք է 3 ամսում կայանային քանի։ Արտահերթ ընտրության նախնական արդյունքների ամփոփումից հետո մեղադրանքի սլաքներն ուղղվում են ումասես, գյուղաբնակ ընտրողներին, սյունեցիներին, իրենց ձայնը փոշիացրածներին, ընտրության չգնացածներին, ավելի փոքր քաղաքական ուժերի իրենց ձայնը տվածներին, հիմնական ընդդիմադիր դերակատարներին, իհարկե դերևս որոշ իրավական ընթացակարգեր կհաջորդեն, բայց կարծես արդեն ակնհայտ է այս իշխանության ավելի ամուր եւ հիմնավոր դիրքավորվելու հանգամանքը, դրա համար ընդդիմախոսներին պողպատե նոր ստացած մանդատով սպառնալը, միջազգային հանրությունից եւ ամիսներ առաջ իրենց հրաժարականը պահանջող հանրապետության նախագահի շնորհավորանքներ ընդունելը եւ այլն։ Կզրուցեմ Հայաստան դաշինքի անդամ, Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազենյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղազենյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դե շնորհավորել ձեզ չեմ կարող, թեև Ռոբերտ Քոչարյանը ժամեր առաջ ասաց, որ պարտությունը խորհրդարան չանցնելն է եւ ոչ թե չհաղթել, այդ մասին դեռ կխոսենք։ Բայց ամենակարևոր արձանագրումներից մեկը, որ ասում է Ռոբերտ Քոչարյանը, հետեւյալն է. ընտրության արդյունքները անսպասելի էին եւ հիմնվում էին 4 սոցհարցումների վրա, որոնք դուք ունեիք։ Դուք հրաշալի տեսնում էիք ամիսներ շարունակ ինչ միջոցների է դիմում այս իշխանությունը, վարչական ինչ լծակներ է բանեցնում, ատելության ինչպիսի խոսք է գեներացնում նաև ձեր նկատմամբ եւ նախ եւ առաջ ձեր նկատմամբ։ Դուք ինչպես եք ասում կամ Քոչարյանը ինչպես է ասում, որ անսպասելի էին այս արդյունքները, երբ ամեն ինչ առավել քան սպասելի էր եւ որն էր ձեր հաշվարկը մտնելու այս պայքարի մեջ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, միջև ընտրական բում process-ի սկսելը բնականաբար քաղաքական եւ հասարակական տրամադրությունները ենթարկվում են չափման։ Նույն տեղերում մարդիկ, որոնք շփվում են, խոսում են մարդկանց հետ ազդեցություն ունեցող եւ իրենց դիրքորոշումով, ասենք կարծիքի առաջատարներ, նաեւ գյուղերում, նաեւ քաղաքներում եւ բոլոր տեսակի զրույցները եւ հարցումները վկայում են այն մասին, որ իշխանությունը իսպառ սպառված է եւ այլևս չունի վերարտադրման այն անհրաժեշտ ռեսուրսը, որը կարող է գործադրել։ Այսինքն դա էր խոսում եւ նաեւ դա էր վկայում իր կողմից իրականացրած քարոզարշավի ընթացքում այս թույլ տրված այս անհասկանալի ձևակերպումները, ասենք աշխատանքային գործիքներով մանգալը, մեկին հանելու, մյուսին խփելու, շատ տարօրինակ վարքագիծը, սակավամարտությունը, մարդիկ ուղղակի ամաչում էին, չէին ցանկանում գնալ նրա հավաքներին։ Արդյունքն է, որ 660,000 արձանագրված ձայն ունեն։ Դուք ինձ հարց տվեցիք, ասեցիք, թե ինչի է այդպես տպավորությունը։ Նկատում եմ ինչ ասես կարող են ասել միջև ընտրությունները, բայց կարևորը քվեն է։ Ձեր հարցին եմ ուղղակի ուզում պատասխանել, ես որ ասիկ, որ ինչի ինքը այդպես ասում, դա բոլոր ազդակները եւ բոլոր նախանշանները վկայում են այն մասին, որ դա չուներ։ Դրան նաեւ գումարած, որ միջազգային անկախ սոցիոլոգիական հարցումները եւ նաեւ հայկական եւ դրսի արտասահմանյան վկայում են այն մասին, որ այդպես ինքը չի կարողանալու հավաքել 50 եւ ավելի տոկոս ձայն։ Բայց ինչ տեղի ունեցավ, մեծ տեղի ունեցավ այսպես նախկին ներկա ֆորմատով գիտակցության եւ ենթագիտակցության բախում։ Գիտակցության ցավոք սրտի։ Այսինքն տեղի ունեցավ գիտակցության եւ ենթագիտակցության բախում, այսինքն երկու զուգահեռ իրականությունների մեջ հաղթեց վիրտուալ իրականությունը։ Իշխանության կողմից ձևավորված այսպես կոչված պատրանքային իշխանություն։ Բայց դուք չէիք կարող չիմանալ, որ այդպես է լինելու։ Նախկին ներկա թեզը, ինչպես աշխատեց 18 թվականի ընտրություններին, այնպես էլ առավել քան երբևէ պիտի աշխատեր հիմա պարտության իրական պատճառները կամ մեղավորներին ու պատասխանատուներին ծածկելու համար, պարոն Ղազենյան, եւ այդ համատեքստում է, որ ես չեմ հասկանում Քոչարյանին, երբ ասում է, որ օրինակ ձեր հանդիպումները ավելի մեծ էներգետիկայով էին անցնում, ավելի մարդաշատ էին, բայց աշխատեց նախկինների դեմ գործոնը։ Իհարկե պիտի աշխատեր այդ գործոնը։ Նախ եւ առաջ իրենց կողմից այդ գործոնը պիտի աշխատեր։ Միգուցե թե մենք շատ էինք հաշվարկել մարդկանց գիտակցության, բանականության եւ ներկա սպառնալիքների լրջության վրա, որ մտածում են, որ մարդիկ մի կողմ դնեն իրենց հուզականությունը, իրենց սիրել չսիրելու այդ քաղաքականության մեջ անհասկանալի, անընդունելի այդ մոտեցումը, որ այս մեկին սիրում ենք, այն մեկին չենք սիրում։ Պետության եւ պետականության օրասական վիճակը պետք է ստիպեր հրաժարվել էմոցիաներից եւ առաջնորդվել պրագմատիզմով, կոնկրետ խնդիր լուծելու առաջադրանքով։ Սխալվեցինք երևի թե որովհետեւ այդքան չպետք է երևի
հապավին էինք հասարակության բանականության, այսինքն լայն շերտերի։ Ամեն դեպքում գերակայեց էմոցիան, ոչ թե բանականությունը։ Մարդիկ զգացմունքով գնացին քվեարկության։ Իրենք կոնսոլիդացվեցին։ Գրագետ կազմակերպված քարոզարշավը, բավական պրոֆեսիոնալ եւ ոճը, մեթոդը, հատկապես վերջին հանրահավաքը իրենց մոտ առաջացրեց տագնապի զգացում։ Նաեւ իրենց կողմնակիցների, որոնք մեծ հաշվով հիասթափված էին այլևս եւ իրականում հիասթափված էին, նրանք տեսան, որ վերադառնում է այսպես պայմանական իրենց ասած նախկինը եւ դա թույլ չտալու համար ուղղակի գնացին եւ ձայն տվեցին այն ուժին, որին մեծ հաշվով հիասթափված են եւ չեն ընդունում, բայց համարեցին իրենց պատնեշ, որը պետքա փագեր այսպես կոչված նախկինների վերադարձ։ Ուրեմն դուք չպիտի այդպես դիրքավորվեք վախեցնելու հենց ձեր ասած ընտրազանգվածին, այսինքն իրենք հակառակը պիտի ոչ թե վախի, այլ ապահովվածության զգացում վախեցրել, դա նկատել եք առհասարակ մենք չենք խոսել, մենք չենք ասել վենդետա, ասել ենք կլինի բոլորի իշխանությունը, նախագահ Քոչարյանը կլինի բոլորի համար իշխանություն, Յուրայինի օտարի մեջ չենք դնելու որևէ խտրականություն, այսինքն բոլոր հնարավոր մեսիջները հղվել է, որ մենք ձեզ հետ խնդիր չունենք, ես ինքս եմ իմ ելույթում այդ մասին խոսել, որ մեր խնդիրը ձեզ հետ չի, դուք պատահական սարդոստայնում հայտնված թիթեռներ եք, որոնց սարդը թունավորել է, մեր խնդիրը սարդի հետ է, մենք պետք է գտնենք այդ թունավորման ռեժիմը, որովհետև ձեզ պետք է բանականության վերադարձնել։ Դուք գտնվում եք ենթագիտակցական էմոցիոնալ հուզական դա հավանաբար ավելի երկարաժամկետ խնդիր է։ Բայց տեսեք, ինչ եք ատում, 20 տարվա կուտակված միֆերի մեջ շարանը, որից գետ մեկ ապացույց չկարողացան ձեռք բերել եւ հիմնավորել 20 տարի ամեն օր ասվածը, բայց քանի որ ենթագիտակցական մակարդակում դա բավական խորը նստվածք էր տվել, տեսականորեն նույնիսկ հնարավոր չեղավ 3 ամսվա ընթացքում կամ 2 ամսվա ընթացքում դա հանել մարդկանց մեջից։ Հետեւաբար բնական է, գիտեք, մենք դրել ենք բարձրագույն նշաձող, այն է հաղթել եւ ձևավորել իշխանություն կառավարություն, դա էր թելադրում Հայաստանի ազգային եւ պետական շահը, դա էր պետք Հայաստանի քաղաքացիներին եւ հայկական պետականությանը, բայց ստացանք միջին նշաձող, մենք ստացանք միջին նշաձող, այսինքն երկու բան արձանագրենք, առնվազն կրկնակի թե երակի անգամ փոքր է, չէ, տեսեք, դա եթե մենք հաշվում ենք թվերով, այստեղ միայն թվերի հաշվարկը թվերն է, մանդատների թիվն է կարևոր։ Տեսեք, իրականում ուրիշ բան է տեղի ունենում։ Նախ, մենք արդեն նոյեմբերի 9-ից սկսած Հայաստանի քաղաքական կյանքի օրակարգը թելադրում է ընդդիմությունը։ Փողոցը մենք ենք վերցրել, փողոցը ամբողջությամբ գտնվում է ընդդիմության ըսկողության։ Բայց ձախողել է հիմնական նպատակի իրականացումը։ Տեսեք, էլի մի րոպե։ Մենք ունենք փողոցի արձանագրում, ճիշտ է։ Մենք օրակարգը թելադրում էր ընդդիմությունը, հատկապես վերջին այս 25 օրվա ընթացքում Հայաստան դաշինքը գտնվում էր հասարակության գեր ուշադրության կենտրոնում։ Իսկ մեզ հաջողվեց մեր վրա կենտրոնացնել ամբողջ քաղաքական գործընթացները։ Հիմա սա պետք է տրանսֆորմացվի արդեն խորհրդարանական ընդդիմադերի գործիքակազմի առավելագույն արդյունավետ գործարկման եւ դրա արդյունքում իշխանության իսկ տանը սննկացման մեխանիզմ։ Պարոն Ղազարյան, ես հրաշալի հասկանում եմ ինչ եք ասում, բայց հայաստանյան տասնամյակների քաղաքական ավանդույթը հուշում է, որ շատ մեծ ժողովրդականություն ունեցող ընդդիմադիր ուժերը ՎԿ Հայազգային կոնգրեսը, երբ հայտնվել են խորհրդարանում մանդատների նվազագույն թվով, շատ արագ մարգինալացվել են եւ ձախողել են իրենց խնդիրը կատարել խորհրդարանական միջոցներով, քանի որ բացարձակ մեծամասնություն ոչ սահմանադրական մեկ մանդատի տարբերությամբ, բայց բացարձակ մեծամասնություն ունի իշխանությունը։ ՎԿ մեր տասնամյակների քաղաքական պատմությունը, որքան էլ ուզեք եւ ձեր նպատակադրումը ազնիվ ու անկեղծ լինի, ինչում ես ուզում եմ հավատալ, բայց դուք գիտեք, հրաշալիորեն գիտեք ինչպիսի իրավիճակ է լինելու։ Ուրեմն երբ որ ասում եմ թվերի մեջ չի խնդիր, իրականում իրանք այն թիվը, որը անհրաժեշտ է սահմանադրություն փոխելու, իրենք չունեն, դա ֆակտ է։ Նաև այն որ դա իրականում չեն կարող ձեռք բերել, գոնե մեզանից չեն կարող դա վերցնել։ Դուք ունեք 29 եւ ոչ թե 27 մանդատ։ Մենք ունենք 27 եւս երկու ազգային փոքրամասնություն, որոնք եւս ձերն են։ Որոնք եւս մերն են, իհարկե մերն են։ Եվ նրանք կմտնեն խորհրդարան, մեր մեկ падգամավորը իր կազմակերպչական, ռետորական, ինտելեկտուալ բովանդակություն արտադրելու ունակության փոխարինելու է նրանց 4-ին բայց մտնելու են մանդատներ վերցնելու որոշումը կա։ Եթե որոշումը կայացվի։ Տեսեք, այսօր նախագահան դրա մասին խոսել է, իր անձնական կարծիքը հայտնել է, որ չի կարելի խրամատը թողնել, գրաված դիրքը չի կարելի հանձնել, դա պետք է պայել եւ դրա վրա ամրանալ։ Հետագայում առաջ գնալ եւ հաղթել ամբողջ ճակատամարտը։ Հետեւաբար մենք հիմա դերևս դաշինքը վերջնական որոշում չի հայտնել, որոշումը կհայտնվի ըստ այդմ արդեն խոսենք հետագա պրոցեսների մասին։ Ես պիտի հիշեցնեմ մեր վերջին հանդիպումից մի դրվագ, դա տարի ու կես առաջ էր, բավական վաղ եւ շատ քաղաքական իրողություններ այլ էին, բայց մի կարևոր արձանագրում արիք, որը այսօրվա լույսի ներքո շատ հետաքրքրական է լսվում։ Հիշենք այդ դրվագը։ Այսօրվա իշխանությունը
ինքը ցանկացած ընտրությունից սարսափում է, որովհետև կա իրական պատկերը գիտի ավելի լավ իշխանությունը, իրենք հաճախակի են պատվիրում սոցհարցումներ։ Իրենք այսօր շոկի մեջ են, որովհետև իմ տվյալներով իրենք արել են սոցհարցում, որի արդյունքները իրենց շոկ է առաջացրել։ Նրանք իրական վարկանիշը գիտեն։ Անցավ տարի ու կես ձեր ասածից, այն ժամանակ խոշոր էական պատճառ կարծես թե չկար իշխանության հրաժարականի եւ հեռացման։ Հիմա առավել քան կար։ Բայց ի հեճուկս ձեր ասացի, մենք համազգային աղետի միջով անցնելուց հետո նույնիսկ այս իշխանությանը մեր ձեռքերով բերեցինք, կարգեցինք դարձյալ իշխանություն, տվեցինք հնգամյա մանդատ, ինչպես է դա լինում։ Միգուցե ինչ որ մեթոդաբանական սխալ ենք մենք գործում, միգուցե այն սոցհարցումներին չենք վստահում, որոնց պետք է, որոնց աղում եք անում նաև դուք։ Մեր աղբյուրները միգուցե ճիշտ չեն։ Ես մի քիչ համաձայն չեմ հնգամյա մանդատի հետ, որովհետև այս ապիկար անգործունակ ամուլ իշխանությունը չի կարող 5 տարի գոյատևել, պարզ է, խաղալով հուզականության վրա եւ դրանով փորձելով ձևավորել սեփական վարկանիշը, որտեղ իրենց վարկանիշը իրականում 0 է։ 0։ Բայց 660,000 ձայնը որտեղից, պարոն Ղազարյան։ Իրենք աշխատում են պրակտիկ գործունեություն ծավալած եւ արդյունք ցույց տված մարդկանց հակավարկանիշի վրա։ Ինչա տեխնոլոգիա է աշխատում։ Տեսեք, կան գործիչներ, որոնք երկար ժամանակ երկրի ղեկավարել են։ Բնականաբար ունեն եւ լիքը մեծ թվով հաջողություններ, արձանագրումներ, ձեռքբերումներ, նաեւ սխալներ։ Իրենք մոռանում են ձեռքբերումները, խոսում են սխալների մասին, կուտակում լստում հակավարկանիշը ձևավորում եւ ապա այդ հակավարկանիշը հատուկ տեխնոլոգիայով իրենց վերածում վարկանիշի։ Դուք հիշում եք 18 թվականի ապրիլի 3-ին այս մարդու վարկանիշը ինչ էր։ Ինքը չի կարող, հասկանում եք, չի կարող 15 օրվա ընթացքում։ Ես նույնիսկ ապրիլի 13-ին եմ հիշում, երբ նա մտավ Երևան 2-3000 մարդ ազատության հրապարակում։ 200, 150 նույնիսկ։ Նրա առաջին անգամ, երբ որ նա պարկեց ուղակի ավտոբուսի առաջ, վարորդը նրան ծեծում էր։ Հիմա պարոն Ղազարյան, այդ ամենը չի էական հիմա։ Էական են 660,000 ձայները, որոնք ինստիտուցիոնալացված են։ Տեղի ունեցել նույն մեր դաշինքի առաջնորդի անտի-ռեյտինգի պայմանական հակավարկանիշի տրանսֆորմացիում դեպի այդքան մեծ թվով ձայների հաշվին, իրականում 100,000-ով ձայներով։ Մեծ հաշվով եւ նաեւ դրան գումարած մենք ունենք դրա մասին փաստերը, որի մասին կներկայացնենք համանadrակ նոտարան, որ ունենք ներքին համոզմունք եւ որոշակի փաստական տվյալներ այն մասին, որ տեղի է ունեցել ընտրակեղծիքների կազմակերպված սխեմա։ Շրջիկ խմբերով իրավիճակ են փոխել բոլոր այն գյուղերում, որտեղ վերահսկողությունը թույլ է եղել։ Բոլոր այն տեղամասերով, որ թույլ եղել վերահսկողությունը Քվեարկության են եկել մարդիկ, որոնք այդ տարածքի հետ Այդ մասին մենք ենք ամբողջ օր ինչպես գիտեք ահազանգել Արմյուզի հետ։ Դա յուրաքանչյուր տեղամասում հնարավորություն ունի մեկ մարդը քվեարկել մոտավորապես 30-40 տեղամասում։ Մեկ անձը 30-40 անձնագրով ինքը կարա պատտվի։ Մտնում է դնում է մատը, առանց նկարի է դուրս գալիս։ Ինչի նկարով չի, դե մեզ ասել են դա նորմալ է։ Սո ինքը մտնում է քվեարկության դուրս է գալիս։ Նույն մարդը կարող է 30 անձնագրով կարողանա պատտվել եւ քվեարկել։ Ավտոբուսներով տանում են գյուղերում ներողություն, տանում են գյուղ, որի մասին իրակի մենք հետաքրքրում ենք, չեմ ուզում ուղակի հրապարակել։ Այսինքն 200,000-ից ավել մոտավորապես ձայն մեծ հաշվով տեսականորեն կարող է եւ իրականում ավելացված լինի։ Այդ հաշվարկի մեջ թե քանի մարդ է քվեարկի, քանի անձնագիր է տպվել ավել, որոնք հետագայում դրված է արդեն շրջանառության մեջ եւ որոնցով քվեարկություն է իրականացվում, դա եւս պարզ է։ Նույնիսկ եթե ելնենք այդ կանխավարկածից եւ հանենք այդ 660,000-ից պայմանական 200,000 ձայները նույնիսկ չգիտեմ, թող 300,000 ձայն, կեսը թող լինի, բայց մնացած մի քանի 100,000 ձայնը ձեր նախորդ ասացի հիման վրա ես կարող եմ ենթադրել, որ հակաքոչարյանական ձայներն են։ Այսինքն իշխանության քարոզով Քոչարյանի դեմ ուղված ձայներն են, ոչ թե Փաշինյանի։ Մեծ հաշվով կարելի այդպես համարել։ Մենք չկարողացանք, տեսեք, այսօր դրա մասին նաև նախագահը խոսեց, որ 2-3 շաբաթը բավական կարճ ժամանակ էր գյուղական համայնքներում, որոնք կտրված են տեղեկատվությունից եւ հիմնական աղբյուրը հանդիսանում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության պաշտոնական քարոզչամեքենան, հանրային հեռուստաընկերությունը։ Դեղից են ստանում իրենք տեղեկատվություն։ Դա արիոց հանրային չի։ Դա կուսակցության պաշտոնական քարոզչամեքենան է։ Երբեք հանրային հեռուստաընկերությունը չի եղել այսքան քաղաքականացված եւ կոնկրետ սպասարկել մեկ քաղաքական ուժի շահերը մեր միջոցների հաշվին, իրենք ապահովում են իրենց PR-ը։ Գյուղերում մենք շփվել ենք այս վերջերս գնացին, իրենք ասում են դրա մասին չգիտենք։ Չի կարող, հասկանում եք, երբ որ 3 տարի դու նույն բանն ասում ես անընդհատ, վրան գումարած դրանից 20 տարի եւս նույն բանն ասել ես եւ դու փորձես 2-3 օրվա ընթացքում փոխել։ Պարոն Ղազարյան, ձեր ասածը կարող է լինել, ասենք, Շիրակում կամ Արագածովում։ Բոլոր գյուղական համայնքներում բայց Սոտքում եւ Շուրնուխում, որոնք ամիսներ առաջ են դարձել սահմանամերձ կամ այդ համայնքների մի մասը հայտնվել է ադրբեջանական վերահսկողության ներքո, այդ Սոտքում ինչպես է հաղթել Փաշինյանը։ Ասեմ, հետաքրքիր բան ասեմ ձեզ, ուրեմն դա իրականում շոկի էֆեկտ առաջացրեց եւ իրականում տրամադրության ռեալ անկում, երբ որ հրապարակին Շուրնուխի տվյալը։ Դու ուղակի բանական մարդ ուղեղում դա չտեղավորվեց, իսկ ոնց։
ո՞նց կարող է շուրնուխը քվեարկի այս իշխանությանը։ Իրենք ինչ են արել, իրենք հատուկ այն թվով զինվորականներ են տարել քվեարկելու այդ տեղամասում, որը կբերեր հաղթանակ կոնկրետ իշխանությանը։ Թողային շուրնուխի բնակիչները ընտրեին, նրանց 0 ձայն կստանան։ Այդքան վստահ մի ասեք։ Հայաստանում որևէ դասական կանոն քաղաքագիտության մեջ չի գործում։ Ես ասում եմ, այն իրավիճակը որ կա։ Ուզում եք գիտեմ մենք հիմա գնաց Սոտքի հանքի մեծագույն մասը մնաց թշնամուն Սոտքում ինքը Գեղարքունիքում եւ Տավուշում ինքը 67-68%-ով հաղթել է։ Տավուշում, որից գյուղեր պիտի հանձնվեն ամիսներ անց, եւ Գեղարքունիքում, որի ամբողջ ճակատը բացվեց։ Դուք ինձ անընդհատ ուզում եք տանել միտեղ, որտեղ որ ես պետք է խորը հիասթափություն հայտնեմ մեր ժողովրդից, չեմ անիխի, որովհետեւ ես ինձ եմ վերագրում ներքև։ Ես ուզում եմ ձեր հաշվարկները հասկանալ։ Եթե դուք գիտեք, որ ռացիոնալ չի, այլ էմոցիոնալ է մեր ժողովուրդը քվեարկություն անելու։ Մենք հույս ունենք, որ գոնե այս պատերազմի ընթացքում այս արհավիրքը կբերեր որոշակի ռացիոնալիզմի աճի։ Բերեց աճի իրականում, որովհետեւ երբ որ մենք կռվում էինք փողոցում, մեր կողքին 1000, 2000, 3000 մարդեր մասնակցում, լավագույն դեպքում 10-15 հավաքում քրիտիկական պահերին։ Այսօր մենք ունենք ռեալ դրապես 75000-անոց հանրահավաք անցկացրած եւ 270,000 ձայն հավաքած քաղաքական միավոր երկրորդ քաղաքական ուժը այսօր Հայաստանում եւ այս իշխանության առաջին եւ միակ հավակնորդը, այսինքն այլընտրանքը։ Դե սա որ տապալվեց մենք ենք գալու։ Իդեպ սահմանադրական դատարանի մասին ասացիք, սահմանադրական դատարանի կազմի հակասահմանադրական փոփոխությունը մեր բոլորի աչքի առջև է եւ մեր հիշողության մեջ է ամիսներ առաջ, դուք էլ իբրև իրավաբան այդ մասին խոսել եք։ Բազմաթիվ անգամներ։ Ահա, հիմա ինչ հաշվարկով եք դուք դիմում այն ՍԴ, որի կազմը ապօրինաբար եւ հակասահմանադրական ճանապարհով փոխվել է եւ նույնիսկ եթե օրինակ ձեր ցանկացած որևէ որոշում հրապարակի ՍԴ-ն միևնույն է դուք քաղաքական հայտարարություն չեք արել որ դուք հաղթել եք կամ կրել եք ինչպես ասում եք Քոչյանը դուք ընդհանրապես վիճարկում եք որ ընտրախախտումներ են եղել բայց դուք չեք ասում որ դուք հաղթել եք եւ եթե վերանայվի դրանով դուք հաղթած կլինեք ըստ էության մենք դեռ դիմումը չի ներկայացված, ասիկ ամբողջական կազմված չի փաստաթուղթը եւ պահանջը վերջնական ձևակերպված չի, քանի որ գնում է տվյալների հավաքագրման գործընթաց, տվյալների ծավալից է կախված թե ինչպիսի պահանջ կներկայացվի։ Եթե մենք հավաքագրումը տանի եւ կուտակման այնպիսի փաստերի, որոնք էական ազդեցություն ունեցեն ընտրությունների արդյունքների վրա, միանշանակ կպահանջենք ընտրությունների չեղարկում։ Եթե դա կլինի ընտրական իրավունքի, հենասյունային ժողովրդավարական իրավունքի համատարած եւ կոմպլեքս համալիր խախտում, ապա դա պետք է արձանագրի, որ տեղի է ունեցել փաստացի ընտրական իրավունքի խախտում։ Այս բանը դուք խոսում եք մոտավորապես 200,000 ավելացված ձայների մասին։ Ես խոսում եմ ընդհանրապես, տեսեք, սկսած բռնության կոչերից, ատելության քարոզից, սպառնալիքներից, որ ուղղված են եղել, վարչական ռեսուրսի համատարած օգտագործումից։ Նույնիսկ ինքը լռության օրը հանդես եկավ ուղիղ եթերով, նյարդերը տեղի տվեցին, ինքը հասկացավ ինչ որ բան կատարվում է եւ ոչ միայն ինքը, նաեւ իր թիմակիցները, սոցցանցերը հեղեղել են։ Այսինքն խախտումները բազմաթիվ են։ Դա ընտրական իրավունքի խախտում է։ Բայց բուն քվեարկության օրվան վերաբերող խախտումներն է պետք մեկտեղել, եթե ընտրությունները չեղարկելու պահանջեք։ Մենք նորից էլի մենք միասին դուք ավելի շատ մտածում ենք այդ ավանդական խախտումների, այսպես ասած, սպեկտրի մասին, որ գիտեք 5 ձայն այդտեղ պետքա գար։ Մեծ կողմ գնացել է, այն կողմ դա իրականում ոնց էլ ուզում ես դու հաշվի, ասենք ինչ որ վերջնական թիվ չես կարողանա ստանաս։ Պետք է ընդհանուր պատկերը ցույց տալ։ Այսինքն մենք թվերի խաղի վրա չի հաշվարկում։ Բայց դրանից է կախված դուք ՍԴ-ից ինչ եք պահանջելու։ Դրա համար եմ ասում, հիմա այս բան տեղի է ունենում փաստերի հավաքագրում, փաստահավաք գործունեությունն է իրականացվում, փաստերը կհավաքվեն այն ծավալի, որ մենք ունենանք, ըստ այդ ծավալի կորոշենք թե ինչպեսի պահանջ կներկայացնենք։ Եթե նույնիսկ այդ ծավալները լինեն ահռելի, ընդ որում ամբողջ օրվա ընթացքում նորից եմ ուզում ասել, որ եւ մենք եւ այլ լրատվամիջոցներ առավոտից երեկո ահազանգ ենք այդ մասին, դուք վստահություն ունեք, որ սահմանադրական դատարանը այս կազմով, վերափոխված կազմով կարող է արձագանքել։ Ես անձամբ եւ նաեւ բազմաթիվ իրավաբաններ, պրոֆեսիոնալ իրավաբաններ բարձրաձայնել ենք սահմանադրական դատարանի կազմի փոփոխության քրեական հանցակազմի մասին, որ տեղի ունեցել իշխանության զավթում եւ տեղի ունեցել ապօրինի փոփոխություն, սակայն ունենք այսօր այս կազմը։ Մենք խոսում ենք ընթացակարգի մասին, որը եղել է հանցագործություն միանշանակ, բայց ունենք դատարանի այս կազմը։ Նույն դատարանը իմիջայլոց որոշ ժամանակ առաջ հակասահմանադրական ճանաչեց քրեական օրենսգրքի 301 Միգուցե դա է ձեզ հիմք տալիս դիմելու հերթականական Չէ, գիտեք, երբ որ ներկայացնում եք անառարկելի իրավական փաստեր, ապա դրա դեմ կռվել է շատ բարդ է իրականում։ Որքան էլ դու ունենաս սիմպաթիա կամ պարտավորություն գործող իշխանության նկատմամբ, բայց փաստերը այլ բանի մասին են խոսելու, ոչ մի իրավաբան չի ստորագրի։ Շատ լավ, պարոն Ղազարյան, ինչ դուք գնում եք իրավական ընթացակարգերի հետևից, այդ ընթացքում
նոր ձևավորված կամ վերահաստատված իշխանություն արդեն թիմակիցները փնտրում այսօր հանդիպել է 3-4 այդ փոքր շեմը չհաղթահարած, բայց ձայն փոշիացած կուսակցությունների առաջնորդների հետ կարծես թե նրանց փորձում են ներգրավել ինչ-որ ձևաչափով այս կառավարությունում խոսվում է քաղաքական համերաշխության հաստատման էջի մասին, երեկվա հանրահավաքում ստացավ այդ պողպատե մանդատը եւ այլն, այսինքն հիմա տեսեք դուք խոսում եք մի իրականության մասին, ես իշխանության օրակարգը հանրային հեռուստաընկերության կողմից տեսնում եմ բոլորովին այլ, այսինքն իրենք տեսեք, ասում են քաղաքական ճգնաժամը լուծվեց, վերջ, հանգուցալուծվեց, այլևս որևէ մեկը իրավունք չունի պահանջելու 53%-անոց իշխանության հրաժարական։ Այս թեզերը դուք գոնե պիտի իմտո ունենաք, այսինքն տեսնեք իշխանության գործելակերպը եւ խոսքը հիմա ինչպիսին են։ Լավ, այստեղ պետք է ամենակարևորը զգալ հասարակության շնչառության պուլսը, դարկերակը։ Զգալ թե իրականում դա ինչ որ ինքը ստացել է դա իրանն է, թե իրանը չի։ Վերջին հաշվով, այսինքն արդյոք ինքը ունի այդ մանդատը, թե ընդամենը ֆորմալիզացված ձայների թիվը, որ գրված է, որ ընդամենը պետք է հիմնավորի։ Շատ արագ կպարզվի, ասեմ միջադոց։ Առաջին իսկ վիճելի օրակարգի արկայությունը խորհրդարանում կամ քաղաքական օրակարգում անմիջապես ցույց կտա իշխանության իրական սնանկությունը։ Տեսեք, իրենք ամեն դեպքում պետքա փորձեն վավերացման բերեն մի շարք սկանդալային միջազգային պայմանագրեր։ Ունենա այդ ԼԳՊՏ համայնքի եւ այլ իրավունքների Ստամբուլյան կոնվենցիայի եւ դելիմիտացիա ես խոսում եմ առայժմ, այսպես ասած, արժե համակարգային բազային եւ մեր հայկականությանը հարվածող։ Մենք տեսանք, որ անհաղորդ է մեր հանրությունը դրան, պարոն Վազգենյան։ Երբ որ գիտեք, դրա վրա մեծ հաշվարկ անել։ Չէ, նայեք, մեզ ում հետ որ մենք կարողացել ենք խոսել, հաղորդակցվել, մեզ հաջողվել է իրենց համոզել։ Դա փաստ երևում է 270,000 տված ձայնը։ Ում հետ որ մեզ չի հաջողվել կոմունիկացիա հաստատել տեխնիկական պատճառներով, որովհետև այն հեռուստաընկերությունները եւ այն ալիքները, որոնք հեռարձակում էին տալի, որոնցից օգտվում էր մարզային բնակչությունը, մենք մուտք չունենք։ Ես 2 տարիա չեմ եղել հանրային հեռուստաընկերությունում, չեմ եղել ուղղակի։ Չեն հրավիրում ինձ այնտեղ։ Այսինքն ես չեմ կարողանում հասնել, բայց հիմա խորհրդարանում, եթե որոշում կայացի մտնել խորհրդարան, ապա մեծ այլևս մեր ձայնը կդառնա միջև Հայաստանի վերջին բնակչին հասանելի եւ ընկալելի։ Դա կփոխի ամբողջությամբ իրավիճակը։ Գյուղերում եք պարտվել հիմնականում, չէ՞ թե գյուղերը կազմակերպած հանրույթներ են, իրենց համոզմունքով եւ հոգեվիճակով պայմանավորված կվարկել են։ Մի միտք էլ ասեմ, երկաթյա պողպատյա ինչ-որ հասկանալի մետաղյա մանդատը դա բացարձակ կապ չունի ընդդիմադիրների կամ իրենց չի ենթարկված վարչական շրջանների կամ գյուղական համայնքների ղեկավարներին։ Դա ինքը լրիվ ուրիշ բանի մասին է։ Դա ինքը խոսում է, որ ինքը ունի պողպատյա մանդատ Ադրբեջանին հանձնելու հայկական պետականությունը։ Ձեր նպատակը ընդդիմադիր խմբակցություն ձևավորելը եւ ընդդիմադիր մանդատները վերցնելը չէր, հասկանալի է։ Թեև, ինչպես հաղորդման սկզբում ասացի, նախագահ Քոչարյանը այսօր ասուլիսում ասաց, որ պարտվում են այն քաղաքական ուժերը, որոնք չեն հայտնվում խորհրդարանում։ Հասկանալի է, դուք ունեք ոչ այնքան պատկառելի, բայց ամեն դեպքում ընդդիմադիր խմբակցությունների մեջ բավական ցանկացիր ներկայացվածություն 29 մանդատ։ Ես ուզում եմ հասկանալ խնդիրների այն ծավալը, որոնք դուք կարող եք լուծել 29 մանդատով, եթե որոշում կայացվի վերցնել այդ մանդատները, պարոն Ղազենյան։ Դարձյալ, իշխանությունը ունի բացարձակ մեծամասնություն։ Մենք տեսել ենք, որ նույնիսկ բավական լոյալ տրամադրված երկու ընդդիմադիր խմբակցությունների նկատմամբ իրենք ինչպես են իրենց պահել խորհրդարանում 2.5 տարի շարունակ։ Ես չեմ ասում արդեն արտախորհրդանական ընդդիմության ուղղված իրենց թունոտ եւ հայհոյախոս իրավորանքները։ Ինչ եք անելու դուք։ Ասենք օրինակ խորհրդարանի փոխխոսնակը ընդդիմադիր պիտի նստած լինի նույն շարքում, որտեղ ԿՊԱ-ականները, հանձնաժողովների նախագահներ պիտի ունենաք։ Այդ ինստիտուցիոնալ գործիքները վերցնելը ես չեմ պատկերացնում Հայաստան դաշինքի կողմից։ Որ ճիշտ ասեմ, ես չեմ պատկերացնում, որովհետեւ դրանց հետ գտնվել նույն դահլիճում արդեն ես վիրավորական է։ Բայց դե ասում եմ, չի կարելի թողել խրամատը որքան էլ տոքսիկ է, որքան էլ տհաճ, ամեն դեպքում պետք է պահել։ Պետք է դա ես եմ ասում իմ անձնական կարծիքը, գա ժամանակը դաշինքը պաշտոնապես հայտարարություն կանի այդ մասով, իսկ երբ որ դուք ասում եք պատկառելի, ապա նաև կասեի որոշ դեպքերում որոշիչ։ Ինչի որոշիչ, որովհետև մենք կարողանում ենք ինքնուրույն դիմել սահմանադրական դատարան ընդունված օրենքների սահմանադրականությունը վիճարկելու, այլևս չենք մնում նախագահի հույսին կամ ազգովի խնդրում համոզում, որ ինչ-որ մի օրենքը ուղարկի ՍԴ դրանց վավերականությունը ստուգելու, սահմանադրականությունը ստուգելու։ Մենք կարողանում ենք ձևավորել քննիչ հանձնաժողովներ շատ կարևոր թեմաներով։ Դա դրան հնարավորությունները ևս մենք ունենք։ Մենք կարողանալու ենք ազդել հասարակական կարծիքի եւ տրամադրությունների վրա ունենալով խորհրդարանական ամբիոնը կառավարության հարցոպատասխանը։ Ես երաշխավորում եմ, որ կառավարություն այդ մարմինը, որ կոչվի կառավարություն մարդկանց խումբը, հարցոպատասխանը հեշտ չի մտնելու է քրտնած եւ դուրս է գալու քրտնած եւ ամեն անգամ երբ որ ժամը մոտենա խորհրդարան հարցոպատասխանի գալու, նրանց համար լինելու է հոգեբանական ծանր ստրես։ Շատ ծանր է լինելու։ Ես ամբողջությամբ հասկանում եմ, բայց
դուք միևնույնն է գիտեք, որ ակնկալիքը ձեզնից դա չէր, եւ ձեր ստանձնած հանձնառությունը դա չէր ընտրարշավի ամբողջ ընթացքում։ Քոչարյանն ասում էր, ինձ արդեն ընկալում են իբրև ապագա իշխանություն եւ մեզ դիմում են պետության կարևոր խնդիրների հետ կապված գործերով։ Մեզ արդեն չեն ընկալում իբրև ընդդիմություն, ասում էր։ Հիմա տեսեք, քանի որ հաղորդագրությունը տրվել է հանրությանը այդպես շաբաթներ շարունակ, հիմա շատ դժվար է նորից գալ այդ ընդդիմադիր տրամաբանությանը, որովհետեւ եթե դուք ապագա իշխանությունն եք, հիմա դա ինստիտուցիոնալ ընդդիմություն եք դառնում, համակարգային ընդդիմություն եք դառնում, այսպես ասենք։ Ինքը շատ բնական է, որովհետև նախագահ Քոչարյանը իր կերպարով եւ իր մտքերով, իր վարքագծով, բառամթերքով հանդես է գալ իշխանական դիրքերից։ Մենք վարել ենք քարոզությունը որպես իշխանություն, ոչ թե որպես ընդդիմություն։ Մենք խոսել ենք առարկայական խնդիրների լուծման, նույնիսկ ասել ենք ջրագծերի կառուցման թեմային գյուղերում հանդիպումների ժամանակ։ Մարդիկ մեզ դիմում էին որպես իշխանություն, ակնկալելով վերջապես հոդաբաշխ բացատրություն խնդիրների եւ լուծումների տեղատոմսեր, ընկալվել ենք այդպեսին։ Հիմա ունենք փաստ։ Պետք է այդ փաստի հետ աշխատենք, գործ ունենանք եւ հաշվի նստենք։ Հիմա մեզ կհաջողվի հավաքել փաստերի այն ծավալը, որը կբերի իրավական այնպեսի համոզման, որ կչեղարկվի ընտրությունների արդյունքները, շատ լավ կլինի, բրավո։ Չի հաջողվի, ապա պետք է թերահավատ եք այդ հարցում եւ հրաշալի գիտեք, որ այդպես չի լինելու։ Գիտեք, ես նույնիսկ եմ ասում, ես հրաշալի չգիտեմ ոչ մի բան, ես հրաշալի գիտեմ, որ այդպես չի լինելու։ Դուք երևի ձեր անունից ասեք, ես գիտեմ, որ հիմա մենք անում ենք փաստահավաք առաքելություն, կհավաքենք փաստերը, դրանց ամբողջական ծավալը եւ հետազոտման արդյունքում կհասկանանք, թե արդյոք այդ ծանրակշռությունը մեզ տալիս է հնարավորություն չեղարկման պահանջ ներկայացնելու, թե ոչ։ Իսկ ինչ վերաբերեցեք, դուք ասեք միտք, որը որ բաց թողեցինք իրականում, խորհրդակցություններ է վարում խորհրդարան չանցած իր ուժերի։ Դեք ինչա տեղի ունենում։ Լեգիտիմություն ունեցող եւ ուժեղ իշխանությունը կարիք չի ունենում խոսալ որևէ այլ քաղաքական ուժ, հատկապես 1-2% ձայն հավաքած ուժերի հետ։ 24-26 ուժեր մասնակցում ընտրություններին, 26 միավոր։ Հիմա եթե դու հավաքել ես 54-53%, ապա կարիքը ո՞րն է խոսելու այդ ուժերի հետ։ Դե մեկուսացման մեջ չի լինելու, պիտի տպավորություն ստեղծվի, որ կան իրեն քաղաքական համախոհ ուժեր։ Բառ ասեք, տպավորություն։ Այո։ Ինքը տպավորությունն է ուզում ստեղծել, որ ինքը ունի որոշակի աջակցություն նաև քաղաքական դաշտում։ Դրանք արհեստական ձևավորված ֆորմացիաներ են, դրանք կուսակցությունների միավորներ չեն, որոնց հետ պետք է ներգրավեն քաղաքական պրոցեսների, պաշտոններ բաժանեն իրար մեջ եւ ասեն, որ մենք ունենք լայն սպեկտր։ Ամեն ինչ արվում է թերթում հոդված գրելու եւ վերնագիր ստանալու նպատակով։ Ես հենց դա էի ասում, պարոն Ղազարյան, տեսեք, երկու զուգահեռ եւ իրար հակասող քաղաքական իրականություններ են ձևավորվելու։ Ես հաղորդման առաջին մասում այդ մասին էի ասում, երբ իշխանությունը ասում է ես ոչ միայն քաղաքական մեկուսացման մեջ չեմ, այլև հաղթել եմ, պողպատե մանդատ եմ ստացել, այսքան ձայն ունեմ, մարսել եմ, լեգիտիմացրել եմ Արցախի հանձնումը, տարածքների կորուստը եւ այլն, եւ ավելին ունեմ քաղաքական համախոհ ուժեր, որոնց տարբեր պաշտոններ են բաժանում։ Մյուս կողմից դուք ասում եք, դե այս իշխանությունը ժամանակավոր է, սա վերջին արտահերթը չէ, հողը նրանց ոտքերի տակ սասանվում է, չեն բռնում այս երկու իրականությունները։ Նրանք նույն իրականության մեջ չեն կարող։ Ես ձեզ հիմա այս բանին հիմնավորելու որևէ ոչ մոտիվ կամ որևէ գործիքակազմ չկա, դա կերևա երբ որ սկսի խորհրդարանը աշխատել, դուք անմիջապես մարդիկ կտեսնեն, թե իրականում ում այդ գործ ունենք։ Դեք երբ որ իրենք հանդիպեն ժայռի պես ամուր դիմադրության եւ փաստարկների այնպիսի ծանրության տակ կմնան, որից ուղղակի հնարավոր չի լինելու արդարանալ, դա նաեւ լսելու են մեր քաղաքացիները, հետևելու են, չէ, խորհրդարանում հետաքրիր է անցնելու ժամանակը, ասեմ ես ձեզ։ Այսինքն ոնց որ չենք ձանձրացնելու մեր քաղաքացիներին։ Պիտի նաև արդյունավետ լինի։ Արդյունավետությունը Ձեր ռետորիկան կբանեցնեք, բայց պետության համար շատ կարևոր է օրակարգերը, որտեղ իշխանությունն է օրակարգերը բերելու։ Դե դուք էլ ձեր օրակարգը պիտի բերեք։ Մենք օրակարգը կփորձենք ձևավորել, մենք կբերենք կոնվենցիոնալ նախաձեռնություններ այն բոլոր թեմաներով, որոնց մասին հնչել են խոստումներ։ Դա բնականաբար պետք է անենք, քանի որ մենք գործի, եթե ասել ենք պետք է անենք, չանելու պարագայում თუ իշխանությունները։ Տեսեք, օրինակ պարոն Ղազարյան, Արցախի դեօկուպացիայի մասին ազգային ժողովի հայտարարություն, որի նախագիծը փորձեցին մշակել 3 անկախ падգամավոր, որոնցից մեկը նաև ձեր դաշինքի 3-րդ համարն է, Աննա Գրիգորյանը, այդ հայտարարությունը չընդունվեց։ Ազգային ժողովը առ այսօր պատերազմի ավարտից 7.5-8 ամիս անց գնահատական չի տվել հայկական երկրորդ հանրապետության փաստացի օտարմանը։ Պետք է գնահատակ։ Իրենց իսկ Հիմա ես սպասում եմ ձեզնից այդ նախագծին եւ ուզում եմ վստահ լինել, որ դուք իբրև ընդդիմադիր ուժ, տեսնելով իշխանության անգործությունը, այդ օրակարգը առաջ կտանեք։ Մենք օրակարգը չէ, մենք տեքստը կկազմենք եւ կհրապարակենք։
մենք մեր կողմից։ Ազգային ժողովը պարզ է, իրենք չեն քվեարկելու։ Իրենք դրա անմիջական բենեֆիցիարն են։ Այս Արցախի հանձնման անմիջական շահառուն են, դա իրանց իշխանության գինն է, հասկանում եք։ Դա միջազգային լեգիտիմությունն է իրենց։ Իրենք չեն կարող կտրել այն ճյուղը, որի վրա իրենք նստած են։ Արցախի հանձնումը եւ այս պողպատյա մանդատը, այս երկաթի անհասկանալի ինչ-որ բաներ ցույց տալիս։ Դրա նպատակը բացառապես մեկն է Ադրբեջանին, Թուրքիային համոզել, որ ինքը այսօր ունի այդքան ուժ, որպեսզի կարողանա հայկական ինքնիշխան տարածքները հանձնի Ադրբեջանին։ Պարոն Ղազարյան, պիտի հիշեցնեմ երկրորդ դրվագը մեր տարիուկես առաջվա հարցազրույցից, դարձյալ ժամանակակից լույսի ներքո շատ հետաքրքիր դիտարկմամբ, խնդրեմ։ Իսկ մենք գուցե կա գիծ, որ գծից այս կողմ իմ ժողովուրդը չի, գծից այս կողմ իմ ժողովուրդն է։ Նրանք ովքեր որ հեղափոխության են մասնակցեն, նրանք ժողովուրդ են, որոնց կարելի է ամեն ինչ, նրանց կարելի է եւ փողոց փակել, նրանց կարելի է եւ ամբողջ քաղաքական տնտեսական կյանքը պարալիզացնել, դա կարելի է։ Իսկ նրանց ովքեր որ այդ իրենց հրճակած ժողովրդի մաս չեն կազմում, նրանց նկատմամբ կիրառվում է բիրտուժ։ Տեսեք, թվում էր այս տրամաբանությանը մենք պետք է հրաժեշտ տանք ընտրության հաջորդ օրն իսկ։ Բայց արդեն արտաքուստ տպավորությունը այն է, որ այս ներազգային թշնամանքը եւ համերաշխության բացառումը գնալով ավելի է խորանում։ Այդ բաժանարարները գնալով ավելի են խորացում։ Ես հասկանում եմ, որ դուք ընդդիմադիր ուժ եք եւ արմատական ընդդիմադիր եք դիրքավորվել։ Բայց ուզում եմ հասկանալ Հայաստան դաշինքը ինչպես ինչ կերպ է առաջնորդվելու, պարոն Ղազարյան։ Վերջնականապես այդ համերաշխությունը գոնե ձեր չափով բերելու, քանի որ որակումները սյունեցիները դավաճան են, տեսեք թե ինչպես քվեարկեցին եւ այլն։ Ինքներդ տեսնում եք թե ինչ է կատարվում։ Այդ որակումները վերջնականապես բացառելու եւ համերաշխության, գոնե չգիտեմ, ընդդիմության կողմից համերաշխության այդ լուման բերելու, մեզ հանգստություն բերելու, հանդարտություն բերելու։ Տեսեք, ընդհանրապես նման օրակարգով հանդես է գալի իշխանությունը։ Դու իրեն է պետք է ներքին կայունություն, հանդարտություն, որ կարողանան ինչ-որ բան անեն, հետագայում հաշվետվություն ներկայացնել։ Տարբերություն բանականության եւ նորմալ մարդու հոգեվիճակի մենք այսօր գործ ունենք տրամագծուն հակառակ իրավիճակում։ Ընդդիմությունն է այս վերջի 15-20 օրվա ընթացքում ամբողջ ընթացքում քարոզարշավի ներկայացել հանդուրժողականության դիրքերից։ Մենք որևէ դեսել եք երբևիցե մեր կողմից որևէ այսպես սպառնալիք կամ որևէ հոխորտան կամ վիրավորան կամ որևէ բան։ Հազվադեպ եթե այն դեպքը որ պետքա պատասխանենք հիմարություն։ Մինչև քոքը մաշեցնելու ենք դա շատ քննարկվեց եւ նախագահ ասեմ ուրեմն ձեզ, դա քաղաքական տերմինաբանություն է, դա քաղաքական բան է, ելույթ է, որտեղ քոքը որ արմատը պետք է կտրվի, նիկոլիզմը պետքա վերջանա։ Դուք ուզում եք, որ 20 տարվա ընթացքում բուծված եւ այսպես արմատները խորը գծած նիկոլիզմը պետք է 3 ամսում կայանանք հանենք, եկել լավ կներ, հրաշք կներ, որ կարողանանք։ Հիմա կկարողանաք խորհրդարանի ամբիոնից տալ։ Մեր առաջնահերթ նպատակը այս պարագայում ուզում եմ սա ֆիքսեմ մեր բոլոր քաղաքացիները պետքա լինի չեզոքացնել հայկական ինքնության, Հայաստանի տարածքային ամբողջականության, Արցախի անվտանգության եւ Հայաստանի անվտանգության դեմ բոլոր սպառնալիքները։ Եթե այս սպառնալիքները մեզանից չեզոքացնելու խնդիրը կպահանջի գնալ փողոց, մենք գնանք փողոց։ Դե կպահանջի խորհրդարան, մտնանք խորհրդարանում։ Առաջնահերթ նպատակը պետք է լինի տապալել եւ ձախողել սրանց դավաճանական Այսինքն կարծում եք ընդդիմադիրի կարգավիճակում դա հնարավոր է։ Այդ տապալելը եւս հնարավոր է։ Պարտադիր չի լինել իշխանություն։ Իհարկե, միանշանակ։ Բայց գիտեք, հենց դա է ընդդիմադիրի ֆունկցիան։ Դու պետք է ապացուցես քո ընտրողներին, քո քաղաքացիներին, որ դու բացի այսպես իշխանությանը խփելուց եւ նաեւ փողոցում միտինգ անելուց, դու նաեւ կարողանում ես կոնստրուկտիվ, կարողանում ես առարկայական քայլեր կատարել, որոնք տեսնում են, որ իրենց ցանկությունը քաղաքական դաշտում դառնում իրականություն։ Ինչը մենք հիմա պետք է փորձենք իրականացնել, եթե որոշում կայացնենք։ Փողոցը մենք գիտենք մեր մի քանի տասնամյակի քաղաքական ավանդույթով, որ ավանդաբար անհեռանկար է, բացառությամբ 2018-ի եւ դերևս ինչպես sense նախագահ Քոչարյանն էր ասում, պետք է վերհանվեն բոլոր դրվագները իշխանապողության օրերի, բայց միևնույնն է իշխանապողության դեպքում իհարկե արդեն հաջորդ իշխանապողության դեպքում 2018-ի հանգամանքները պիտի իհայտ կան, բայց միևնույնն է մենք տեսանք նաեւ 2020-ի նոյեմբերից 2021-ի մարտ ձգված այդ անհեռանկար 4-5 ամսվա ինչ որ մի պահի շատ մեծ բում առաջացրած հայրենիքի փրկության շարժման տոտալ կոլապսը ուղղակի տոտալ։ Ես հիմա ուզում եմ հասկանալ հաշվարկը Հայաստան դաշինքի նաև փողոցով ինչ որ հարց լուծելու ինչպես խնդրում եմ բացատրեք թե ինչպես։ Ես ասեմ, հայրենիքի փրկության շարժման փողոցային ձեր որակումով կոլապսը իմ կարծիքով օրգանական եւ բնական սպառումը, որը բերեց ընտրությունների հանգեցրեց, պայմանավորված է մեկ հանգամանքով։ Խորհրդարանում մենք չունեցանք իրական ընդդիմադիր ակտիվություն։ Ես ասում եմ, թե այս 29 հոգին, ես չեմ ասում պատիվ ունեմի 6 կամ 7, ես խոսում այս 29 հոգին նոյեմբերի 9-ին լինեին խորհրդարանում, ձեզ երաշխավորում եմ հունվարին այս իշխանությունը այլևս չէր լինի։
Նա ուղղակի ֆիզիկապես չէր կարողանա մտնել ազգային ժողովի շենք։ Այդ որ բունկերից գլուխը հանեց, վախեցած, նայեց կողքերը, որ հասկանա կարա բառ արտաբերի թե չէ, սեփական վախերի մեջ փակված։ Ինքը այդ նույն վախի մեջ մնալու էր այնտեղ դուրս չէր գալու։ Նա չէր կարողանալու մոտենալ ազգային ժողովի ամբիոնին։ Դա ամբիոնը նենց է փակված լինելու։ Այդտեղ մի քիչ այլ կատեգորիա էլ իր մեղքի շատ ծանր բաժին ունի, մեր զինվորականությունը եւ մեր գլխավոր շտաբը։ Այն նրանք առաջնահերթորեն տարան բունկեր, այս մարդու անվտանգությունը ապահովեցին, թե ինչպես է իրեն պահում քաղաքական համակարգը։ Դեք զինվորականը ինքը բավական այսպես կոնսերվատիվ մասնագիտություն է եւ իրենք քաղաքական ակտիվություն թանրապես չեն ցուցաբերում։ Բայց ինչու հայտարարություն արեցին եւ հետո իրենք հետ կանգնեցին։ Իրենք հասկացան, որ քրիտիկական կետը իրենք իրենց մաքրեցին։ 4 ամիս հետո հասկացան, իրենք իրենց մաքրեցին հետագայում հնարավոր կատարվելիք, որտեղ իրենք հասկացան, որ տեղի է ունենալու իրենց ավելի ծանր վիճակի մեջ դրանով։ Ես չեմ ուզում ինձ վերաբերցնել հիմա իրանց իրավունքների օրինական շահերի դերը, ասինքն փաստաբանի ֆունկցիան։ Կգանցեք, խոսեն դուք իրենց հարցերի կտակ։ Ես խոսում եմ, որ քաղաքական տրամաբանության մեջ խորհրդարանական ընդդիմությունը աշխատեր իր համար տրված գործիքակազմի առավելագույն ծավալով, ես վստահեցնում եմ ձեզ, մենք ունենանք լուրջ հաջողություն։ Այս կուսակցություններից մեկը Բարգավաճ Հայաստանը, որը տիրապետում էր այդ պահի տվյալներով ավելի քան 100,000 ընտրողի քվեի, ձեզ հետ էր հայրենիքի փրկության շարժման մեջ էր։ Առաջնահերթ այսպես խնդիրը, ես գիտեք հիմա չեմ ուզում խոսել, որովհետև իրենք այլևս խորհրդարանում ներկայացված չեն, կարծես թե գնում են զրույցներ քաղաքականության ինչ-որ մնալու չմնալու եւ այլն, դեպաբար ճիշտ չի լինի իմ կողմից որևէ բան ասել։ Պետք է ասել այն ժամանակ, երբ որ իրենք խորհրդարանում ներկայացված են եւ փողոցում կռվում էին։ Բարգավաճ Հայաստանի Մարգագիծը շատ է քննարկվել եւ ներսում եւ հասարակության ներսում։ Բոլոր գնահատականները մեծ հաշվով տրված են։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձաբանումների համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում էի Հայաստան դաշինքի անդամ Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազենյանի հետ։ Եվ իբրև վերջաբան։ Իշխանության սպասելի հաղթանակը մի կողմ շատ կարևոր բան տեղի ունեցավ խորհրդարանական քաղաքական համակարգում, որի մասին այսօր խոսեց նաև Ռոբերտ Քոչարյանը, ինչի մասին նաև զրուցում է րոպեներ առաջ հյուրիս հետ։ Խոսքը ընդդիմափոխության մասին է։ Անցած 2.5 տարում 7-րդ գումարման ազգային ժողովում որպես ընդդիմադիր ներկայացված երկու խմբակցությունները Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը մի շարք սկզբունքային հարցերում կարևորագույն պահերի այդպես էլ չցուցաբերեցին իրական ընդդիմադիրի որակներ եւ գործեցին իբրև իշխանության կցորդ։ Դրվագները շատ են, տասնյակ դրվագներ կարելի է հիշել, բայց հիշեցնեմ մեկական Բարգավաճից եւ Լուսավորից։ 2020-ի փետրվարին Լուսավոր Հայաստանը սահմանադրական հանրաքվե նշանակելու ապօրինի որոշումը ուզում էր վիճարկել սահմանադրական դատարանում, բայց չուներ բավարար թվով ստորագրություններ։ Բարգավաճ Հայաստանը չմիացավ նրան, սպասարկելով իշխանությանը։ Արդեն 2020-ի հուլիսին, երբ ապօրինաբար փոփոխվեց սահմանադրական դատարանի կազմը, տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ ԲՀԿ-ն որոշեց դիմել սահմանադրական դատարան, պակասում էր ընդամենը 1 ձայն, 1 ստորագրություն, այս անգամ Լուսավոր Հայաստանը չմիացավ Բարգավաճին, այս անգամ էլ ինքը սպասարկելով օրվա իշխանությանը։ Իսկ այս ուժերի շատ ընտրողներ մոլորության մեջ էին, թե եթե Էդմոն Մարուքյանին խորհրդարանի ամբիոնի մոտ ծեծում են կամ Գագիկ Ծառուկյանին 1-2 ամսով ազատազրկում, ուրեմն նրանք չեն կարող իշխանության հետ պայմանավորվել։ Ինչպես տեսակ, հենց նրանք պայմանավորվեցին այս իշխանության հետ արտահերթի օրվա եւ այլ հանգամանքների շուրջ, բայց ճակատագրի հեգնանքով երկուսն էլ դուրս մնացին խորհրդարանից։ Մտածելու բան է։ Հաջողություն։